Իմ բաղերը քանդելուց, որ բռնին եկա բաղերը քանդին ու փողի կեսը տվին։ Ես պետությունը ով հիվանդություն են գտել։ Գնացի ստուդիա, ասի փողը քիչ եք տվել, փոխնախարար էր, ինչ էր ընդ, սենց արեց։ Հուստ, բա արասի որ հուստ, ինձի խիես կանչը բերես դե։ Բա եղբայր, արեք ձեր ճանապարհածախսը, կասեն էլ ձեզի մնա։ Գոհ շնորհակալ եմ։ Էդի ես չեմ էլ հիշում արդեն, երևի մի 10 տարի առաջ երևի։ Ես համ Մասիս էի տանում ծախում մասնավորերին, համ էլ Ոսկեվազ գյուղ է, ես Աշտարակի գյուղերից է։ Այն ժամանակ իմ խաղողը շատ լավ էր։ Գին էլ ուներ։ Իսկ հիմա էլ ոչ մի բան չունեմ, էլ որ դուց ունենամ, որ քանդել են։ Այսենց հելնում եմ գյուղի մեջ, տղեկը պատի մատիվ են տալի, թողում են։ Ջահելությունը մեղք է։ Ձեռները ճարելի, սաղ էլ կթողենք էդան։ Եղավ թե չէ, որ պրյամո ես ուզում իմանաս։ Ճար չկա ձեռները, ով էլ այսքան մի հատ տեղ ունենա, կթողիկ էդա։ Ինչ անեն, խես ջահելները, այսենց երեխուն տենում ես, գնացեք հողերի մեջ կոտորվում է։ Տանում 50 դրամով, 60 դրամով նանա է ծախում։ Խի թող լինի 100 դրամ։ Խաղողը թող լինի 300 դրամ։ Խի լինի 150 դրամ, 120 դրամով խաղող ենք առնում։ Հեն առել եմ, գցել եմ կնճռ։ Իմ երկու տղերքն էլ արտագնա աշխատող են։ Ես էլ եմ նորեկի։ Մնամ ինչ անեմ։ Էդ ամ հող մշակեմ էլի, սաղի նման, հելա սաղ պարկի ու վարկի տակ է, նեն այդ մարդն ասեց։ Շիրակ, նոր դու չասիր։ Բա, էզևի տուն կա, որ վարկի տակ չլինի։ Մենք աշխատող, ստեղծող, քարը քարի վրա դրող ժողովուրդ ենք, ոչ թե գողություն արող ենք։ Գոհ եք կառավարության աշխատանքից։ Ինչ։ Արա աղբոր պես թարգտուր էլի, թարգտուր էլի։ Մեղայ Աստծո, հմի ասել էի, պետություն չունենք։ Հա՞։ Բա ուրա։ Բոլոր ներքին կարգով տվեցին թուրքերին, դոկումենտն ստորագրած է, այսօր չտան, մի տարի հետո կտան, 2 տարի, 5 տարի հետո բոլորը կտան։ Եւ Հայաստան գոյություն չի ունենա, աղջիկ ջան։ Որտեւ ասում է կոնստիտուցիա փոխի։ Ինչի համար, որ Հայաստանը դառնա մի հատ գուբերնի, մի հատ օբլաստ, վերջում է ջնջեն գցեն ենք։ Մեր տները ում ենք տալու։ Թուրքերին ում է։ Դե հիմա այն գլխից էլ ծեսկված եկել ես, այսօր բացատրում ես, որ ստորագրած է, ստորագրողն էլ, ստորագրվողն էլ, տվողն էլ, վեկալողն էլ։ Այս կյանքում որ ես ես մտածեմ, դու ես մտածես, դե քելը մեր կնանոց ուղարկենք Բաքու, թողել ենք ստե ինչ անենք։ Կարելի է քթները կդրել այդ անասուններին։ Հիմա Սերժ, ես իմ չգիտեմ ով, ինձ ոչ մեկն էլ հետաքրքիր չեն։ Ինձ հետաքրքիր է իմ ապրած ձևը, իմ հարազատին հարգեմ, դա նշանակում է, որ մեր ազգը կարող ենք պահենք, ոչ թե каждый հայտնի փախավ, էնի փախավ, բա ով պետք է կայնի այդ տերը։ Դուռդ փակ պահի հարևան տեր կողմի համարի։ Հեյ, Տեղ չունենք։ Իմ տեղեն ուր է հəl ես։ Տեղ չունենք փախնելու։ Ինչի՞ է թամ։ Տեղ չունենք փախնելու։ Ասեմ ես ունեմ։ Ոչ մեկ էլ չունի։ Ֆրանսիայից եմ եկել, Ուզես Լոնդոնը եր, լուբոյ տեղ էլ, լուբոյ տեղ էլ 15-րդ սորտի մարդ ես։ Շան տեղ տերող չկա։ 15-րդ սորտի։